Բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը։ Պարզապես ապշել կարելի է այն գործելաոճից, որ դրսևորում են խորհրդարանական ընդդիմության որոշ ներկայացուցիչներ։ Մասնավորապես Տիկին Թովմասյանը այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում հնչեցրեց, կրկնեց մի անհեթեթ, ստահոտ Հայաստանի Հանրապետության պետական շահերի դեմ գործելու նպատակով ի սկզբանե արտաբերված իրականության հետ որևէ կապ չունեցող միտք, որը մինչ այդ հնչեցրել էր մեկ հոգի՝ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ալիևի դեպքում իհարկե ամեն ինչ պարզ է, նա հայտարարություններ է հնչեցնում, որոնք իհարկե ոտից գլուխ սուտ են, բայց դրանց նպատակը մեկն է՝ գործել ընդդեմ Հայաստանի Հանրապետության և իշահ բնականաբար Ադրբեջանի։ Բա ձեր դեպքում ինչն է, ինչու եք կրկնում այն սուտը, որը Հայաստանի պետական շահերի դեմ է, ինչու եք փորձում ստանձնել Ալիևի փաստաբանի, Ալիևի թարգմանիչի դերը և Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում հնչեցնել միտք, որի հետևում են նաև ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, միջազգային հանրության այն ներկայացուցիչները, ում համար շատ կարևոր է և առանձնահատուկ ուշադրությամբ հետևում են մեր ամեն մի խոսքին և մտքին։ Եվ բնականաբար ինչու եք, սրանք կոնկրետ հարցեր են և ցանկանայի, որ լավ է, որ հաջորդ պատասխանողը դու եք, ինչու եք և ինչ նպատակով եք տարածվում ադրբեջանական նարատիվները, ադրբեջանական կեղծիքը այս դահլիճում և մեր հանրության մեջ, ընդ որում նարատիվներ, կեղծիք, որը շուտով երևի թե ամենայն հավանականությամբ կստանա մի սուարյուն և տարբեր միջազգային ասյաններում ևս կհնչի և նույն պարոն Կիրակոսյանը ստիպված է լինելու այդ անհետեցություններին հիմնավորապես ջախջախել։ Ես հուսով եմ, որ այդ հնչեցված մտքերը չեն եղել միտումնավոր, այլ եղել են պարզապես չգիտակցված գործողությունների արդյունք։